Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը տնտեսական բնույթի հանցագործությունների դեմ պայքարին ուղված իր գործառույթների իրականացման շրջանակներում ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտել է շուրջ 2 կիլոգրամ քաշով կեղծ ոսկու ձուլակտորների պատրաստման և իրացման դեպք։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն, Հայաստանի Հանրապետության մի խումբ քաղաքացիներ, գալով նախնական համաձայնության, ոսկերչությամբ զբաղվող անձանց միջոցով պատրաստել են ոսկեպատ արծաթե համաձուլվածքներ, ոսկու ձուլակտորների նմանողությամբ և նախաձեռնել դրանց իրացումը։ Մասնավորապես 2019 թվականի սեպտեմբերի 8-ին նշված կեղծ ձուլակտորներից շուրջ 0.5 կիլոգրամը խաբեությամբ վաճառել են Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացուն, վերջինիցս ստանալով 9000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Այնուհետև սեպտեմբերի 23-ին նշված անձինք փորձել են նույն քաղաքացուն իրացնել ևս 1.5 կիլոգրամ կեղծ ոսկու ձուլակտորներ 27000 ԱՄՆ դոլար ընդհանուր արժեքով։ Սակայն գործարքն իրականացվել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների օպերատիվ վերահսկողության ներքո, ինչից անմիջապես հետո առերևույթ հանցագործություն կատարած անձինք բռնվել և բերման են ենթարկվել։ Բացի այդ, ըստ հավաստի օպերատիվ տվյալների, վերջիններս կեղծ ոսկու ձուլակտորներ են գրավադրել նաև հայաստանյան բանկերից մեկում, դրա դիմաց ստանալով գումար։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հարուցված քրեական գործ ըստ ենթակայության ուղարկվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե նախաքննությունը շարունակելու նպատակով։ Երկու անձ ձերբակալվել է երրորդի նկատմամբ որպես խափանման միջոց, կիրառվել է ստորագրություն չհեռանալու մասին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։